Այս տարի իմ համար յուրովի տարի էր, քանի որ սկսել եմ աշխատել մի հետաքրքիր ու կարևոր ոլորտում, որը միաժամանակ նաև ծանր է և շատ պատասխանատու ոլորտ։ Այս տարվա ընթացքում մեր վարչության կողմից հաստրեցինք տարբեր ծրագրերի շրջանակներում կարճաժամկետ գործողման, մասնավորապես կարողանանք կադրային պահանջարկը ապահովել մեր մարզային բնակչության համար, մեր մարզային բժշկական կենտրոններում, թվով 20 բժիշկ գործողվեցին 10 բժշկական կենտրոններ, ինչպես նաև մեր երիտասարդ կադրերը նշանակվեցին մարզեր, թվով 35 նպատակային արդյունատար, և պետպատերի շրջանակներում 150 բժիշկ և 200 բուժքույր անվճար պետպատերի շրջանակներում անցան վերապատրաստում։ Ինչ եմ ցանկանում մեզ բոլորիս։ Առաջի հերթին մեր բնակչությանը, որ ավելի համբերատար լինեն ու վստահեն բոլոր այն ծրագրերին, որը իրականացնում է առողջապահության նախարարությունը, քանի որ հավատացնում եմ, որ ինչ արվում է, դա բնակչության համար է արվում, յուրաքանչյուր քաղաքացու համար է արվում, և մենք բոլորս ունենք մեկ նպատակ՝ ապահովել, ունենանք առողջ սերունդ և առողջ բնակչություն։ Եվ ուստի նրանով ցանկանում եմ, որ բոլոր այն ծրագրերը, որ նախաձեռնում է առողջապահության նախարարությունը, կյանքի կոչենք մյուս տարի և մոտակա տարիները նույնպես։ Իսկ ընդհանրապես բոլորիս ցանկանում եմ ավելի առողջ լինել, ավելի բարի լինել, ավելի երջանիկ լինել, և ամենակարևորը ցանկանում եմ մեր հայրենիքին խաղաղություն և համերաշխություն, իսկ մեր հայրենիքի պաշտպաններին և զինվորներին միշտ լինեն խաղաղ օրերի պահապան ու տերը։